Այն, որ մարտի 21-ը կամ այլ կերպ ասած գարնանային գիշերը հավասարի օրը նոր տարի է, նոր տարվա սկիզբ, հիշում ենք համապատասխան գրականություն ընթերցելիս լավագույն դեպքում, երբ նման միջոցառում է անցկացվում։ Այս տարի էլ արդեն ձևավորված ավանդույթի համաձայն հայոց հինավուրց ամանորը նոր տարին նշվելու է Գառնիի հեթանոսական մայր տաճարում։ Ուրեմն մեկնում ենք Գառնի։ Ահա եւ Գառնին։ Հայաստանում նախաքրիստոնեական միակ կանգուն շինությունը, որ կառուցվել է առաջին դարում, կործանվել 1679 թվականի երկրաշարժից եւ վերականգնվել նախորդ դարի 69-74 թվականներին, խորհրդային Հայաստանի օրոք։ Չնայած ես նրա քաղբանտարկյալն եմ նախկին, բայց այսօր շնորհակալություն եմ հայտնում այդ կառավարությանն ու այդ կարգերին, որոնք վերականգնեցին մեր անմահ հայկական հեթանոսական արեգակնային տաճարը։ Այսպիսով փաստենք, որ ամանորի արարողության անցկացման վայրի ընտրության հարցում այլ ընտրանք չէր կարող լինել։ Ամանորը բնական նոր պարբերության տարված ծնունդն է, որ տոնվում է Գառնան առաջին օրը, արեգ ամսվա արեգ օրը, որ, ինչպես ասացինք, համապատասխանում է այսօրվա օրացույցով մարտի 21-ին։ Ըստ հնագույն ավանդության, ամանորը համապատասխանում է Վահագնի աստվածային ծնունդին։ Բնական օրինաչափությամբ գոյություն ունի նաև տիեզերական տարի, որ տևում է երկրային 10,000 տարի, և տիեզերական Գառնան առաջին օրը երկնքի ու երկրի երկնքից ծնվում է զորության աստված Վահագնը։ Հիշում եք, չէ՞, երկներ երկին, երկներ երկիր, երկներ երծով Սիրանի։ Երկին, երկներ երկիր, երկներ երծով Սիրանի։ Երկնում է երկինքը, երկնում է երկիր, երկնում է եւ Ծիրանի ծովը, երկունքն է բռնել ծովում նաեւ կայմուի եղեգնիկին, երկան փողից ծուխ էր ելնում, երկան փողից բոց էր ելնում, եւ այդ բոցից դուրս էր վազում մի խաճաշ պատանեկիկ, նա հուր մազեր ուներ, ուներ բոցեղը մորուք եւ աչքերն էին արեգակներ։ Եվ աչքերն էին արեգակներ։ Դեռևս 5-րդ դարում Մովսես Խորենացին է գիտարվել։ Վահագնը ծնվում է չարի վիշապին սպանելու և երկիրը լվանալու վիշապի պղծությունից համաշխարհային ջրհեղեղով։ Վահագնի ծնունդով է սկսվում արյաձ նոր տարեգրությունը։ Հնում ամեն տարի առորդիները նշում էին Գառնան առաջին օրը, նույնն է թե ամանորն ու Վահագնի ծնունդը, նրանք կանչում ու սպասում էին Վահագնին, և փաստորեն գարնանամուտը նաև վահագնական չէ։ Արարատը մայր, արևին գրկած Վահագն է կանչում, Վահագն է կանչում, բոլորը մեկտեղ, հավատքով սպասում մի նոր երկունքի։ Քրմական դասին ուղեկցում են փոքր մհեր սեպուհական դպրոցի սաները, քրմերը նախ վառում են սրբազան կրակը, այնուհետ հայրարայի, աստվածամայր Անահիտի ու ամենազոր Վահագնի օրնությամբ օծում հացը, գինին, ուռենու ճյուղերն ու ծիրանի տնկիները, որպես խորուրդ վերածնունդի և կենաց ծառի։ Արիական ամանորի կարևորագույն պահերից է նաև զոհաբերությունը։ Այսօր առանձնահատուկ նոր տարի է, կամ ինչպես ասում են, արիական բնական նոր տարի է։ Հին բոլոր արիական ազգերը Գառնանն են տոնել նոր տարին, քանզի ձմեռը համարվել է հարաբերական մահվան բնորոշող ժամանակաշրջան, և երբ հարաբերական մահը ձմեռը զիջել է իր դիրքերը և վերազարթնել է բնությունը, այդ ժամանակ էլ տարեփոխությունը տեղի ունեցել, և բոլոր արիացիները, այդ թվում հայերը, ուրեմն Գառնան այսօրը տոնել են իրենց տարեփոխությունը նոր տարին։ Ավետիսյանների ընտանիքը այսօր նաև զոհաբերություն կատարեց։ Այո, ավելի շուտ դա նաև մեր հայարյական միաբանության կողմից մատուցված զոհեր, մինչև մեկ տարեկան Գառ, որպեսի Վահագնը այս փառաբանման մեջ տեսնի մեր կամքը, մեր նվիրվածությունը իրեն, և ինչպես ասում են, աստվածները վերադարձնում են հազարապատիկ, 10,000-ապատիկ, և ես վստահ եմ, այն փոքրիկ զոհը, որ մատուցում ենք և փառաբանում ենք իրենց, մենք 1,000-ապատիկ կստանանք ազգովի։
Զարդարվեց նաև նոր տարվա խորհրդանիշը՝ տոնածառը։ Եվս մի արարողություն, որ հազարամյակներից գալով տարբեր մեկնություններ ստանալով հասել է մեզ։ Ծառ զարդարելու ծեսը տարբեր ժողովուրդների ու տարբեր կրոններ դավանողների մոտ այս կամ այն կերպ մնացել է։ Գիտեք, ինձ համար այնքան դժվար է իմ զգացողությունները փոխանցելը, բայց այսպիսի բան կա, դուք պատկերացրեք իսկական հայը իսկական տեղում, ինչ զգացողություններ կունենա, ասենք, այն ինչ թվում ա, թե դարեր շարունակ իբր մոռացված է եղել, չգիտեմ ինչ, գիտեք, ես միշտ եմ գառնի եկել ինչ-որ զգացողությամբ ներքին, հետո երբ որ դրան գիտակցությունն ա միանում, պատկերացրեք, թե ինչ զգացողություններ կունենամ։ Այ հիմա բոլոր ինչ որ երազանքներ են, չէ՞, կապել ծառին եւ այլն, ես վախենում եմ, մտածում ես այնքան երազանքներ ունեմ, որ մեկը կապեմ, բայց չգիտեմ, երկնային զգացողություններ ունեմ։ Պատկերացրեք, երկրային մարդը ինչ որ երկնային զգացողություններ ունի։ Սլակ Կակոսյանն իր ուխտագիրք աշխատությունում, որ առորդիների համար նույնն է, ինչ քրիստոնյաների ավետարանը, այսպես է ներկայացնում ամանորը. Ցնցա բյուրվիշապ Արարատ աշխարհ, փրկության աստված Վահագնն է գալու։ Գալու է չարի վիշապին սպանելու և մեջ ջրհեղեղով երկիրը լվալու վիշապի պղծությունից։ Գարուն է բերելու Վահագնը աշխարհում, երկրի վրա նոր պատմություն, իսկ Արարատ աշխարհում նոր տարեգրություն։ Այս նոր տարեգրությամբ այսօր սկսվում է 9590 թվականը։ Առաջին տարին եղել է 1989 թվականը մեր թվարկությամբ և սկսվել է այստեղ նշվել Գառնի Մայր տաճարում Վահագնի ծնունդը և մեր մյուս տոները։ Մենք մարտի 21-ին նշում ենք Վահագնի ծնունդ, սեպտեմբերի 22-ին նախնյաց հիշատակի օր, դեկտեմբերի 22-ին նշում ենք Միհր Աստծո ծնունդ և հունիսի 21-22-ը մենք նշում ենք, բայց ուխտագնացությամբ։ Մենք ամեն տարի կատարում ենք ուխտագնացություն, անցյալ տարի գնացել ենք Քարահունջ, դա մեր սուրբ տեղն է, դա էներգետիկ տեղ է և այնտեղ նշեցինք օրը։ Քիչ առաջ զարդարվեց տոնական ծառը ու առաջին զարդը պայմանական, ասենք, տոնածառի խաղալիքը դուք կախեցիք, չէ՞։ Նախ այդ խաղալիքը դա իմ երեխայի ձեռքի խաղալիքն էր, որտեղ իմ երեխայի ձեռքն էր կպել, նրա էներգիան և իմ ցանկությունը իհարկե կախված էր իմ երեխայի հետ։ Ես իղձեր ունեմ, իմ երեխան առողջ լինի այս տարում և խնդրում եմ մեր աստվածներին բնական ծառի միջոցով, որ իմ երեխան առողջ լինի և երջանիկ լինի։ Արարողությունն իսկապես վեր է ածվում ժողովրդական տոնախմբության։ Նախնյաց կանչը, որ երկար ժամանակ ծվարել էր երգի, պարի, պարզապես ազգային մշակույթի մեջ, ինքնաբուխ դուրս է ժայթքում, հային տալիս հայի զորություն, հայի կամք, հայի ոգի։ Ու շուրջ պարը, որն առաջինը բռնել էին քրմերը, շարունակվում է մինչ երեկո։ Այսուհետև մեծ ու փոքր սեղաններ են բացվում։ Հեթանոսական խրախճանք բարի վատ իմաստով, ինչ որ դարեր շարունակ ներկայացվել է, չկա։ Փոխարենը տեսնում ենք իսկապես երջանիկ դեմքեր, նվերներով ուրախացած փոքրիկներ, մի խոսքով նոր տարվա տրամադրություն։ Իսկ երբևէ լսել եք, ինչպես է հնչում հայոց հորովելը Գառն ու տաճարում։ Սարգիս Հարությունյանի «Հայ հին վիպաշխարը» գրքի Վահագնը հայոց դիցարանի երրորդ աստվածն է, Արամազդից, ճիշտ կլինի ասել Հայրարայից ու Անահիտից հետո։ Վահագնը ամպրոպի ու կայծակի աստվածն էր, որից թագավորներն ու զորավարները քաջություն էին աղերսում։ Քրիստոնեության ընդունումից հետո հին աստվածների պաշտամունքը թեև ծածուկ
երկար մնա ժողովրդի մոտ։ Արդեն քրիստոնյացած ժողովուրդը ոչ միայն չէր մոռացել Վահևանյան Վահագնի ավանդապատումը, նաև հետագայում էլ պահելով նրա պաշտամունքի հետ կապված շատ դրվագներ վերագրել է Սուրբ Սարգսին, վերջինիս հանձնելով նաև վիշապաքաղ կոչվելու իրավունքը։ Գրիգոր Մագիստրոսը 11-րդ դարի կեսերին գրել է, որ արևապաշտները իրենց արևորդի անվանելով, թեև արտաքնապես քրիստոնյա էին ձևանում, մնացել էին 5 կրոնին։ Հիշատակվել է նաև ներսես շնորհալու հատուկ գրությունը նրանց դարձի բերելու հորդորով։ Մխիթար ապարանցու տվյալներով նրանք աղոթելիս դեմքները դեպի արևն էին դարձնում, ձեռքում բարդու, շուշանի ու բամբակենու սրբազան ոստեր։ Վագնի գլխավոր պաշտամունքատեղին և սրբավայրը գտնվում էր Տարունի Աշտիշատ ավանում։ Այսօր, ինչպես սկզբում նշեցինք, Գառնիի տաճարից բացի այլտեղ հավաքվել ու անցկացնել տոնակատարություն առայժմ անհնար է։ Արարողության կազմակերպիչներից մեկը սփյուռքահայ, արդեն 4 տարի հայաստանաբնակ Ռաֆի Պապիկյանն է։ Ես ծնվել եմ Սփյուռքում և հաջողած եմ ավետարանական գործություն ստացած եմ քրիստոնյական։ Եվ մենք ոնդե ես սովորել եմ Վահագնի ծնունդը, ինչը որ մենք այսօր նշում ենք, Վահագնի ծնունդը, երկներ, երգիր, երկներ, երգիրը։ Բայց հարևանցի անցված է, խորունք ոչ մի ձևով չի առնչված այդ եղելություններուն։ Եվ ես վերջը համոզվեցի, ավելի ուզեցի խորանալ մեր հին հավատամքին և եկա այն եզրակացության, որ մենք այլևս որ ընդունել պետք է լինի նաև մեր հետանոսական գրոնքը, որտև դրսում հայը հոմանիշ է դարձել քրիստոնյա լալուն, ինչը ես կարծում եմ ընդունելի չէ, որովհետև հայ ազգը գոյություն ուներ քրիստոնեությանը ջանը ընդունել են շատ առաջ, և ես համոզված եմ, որ հայ ժողովուրդը գոյություն ունենա քրիստոնեության, նույնիսկ առանց քրիստոնեության։ Մենք չենք ուրանում 1700 տարվա պատմությունը, չենք ուրանում, մեր պատմության մաս կգազվի, ինչպես նաև չենք ուրանում Սովետ Միության շրջանը, բայց այդ չի նշանակում, որ մենք պետք է անդեսենք համար համարենք մեր նախ քրիստոնեության առաջ պատմությունը։ Ով հայր ներանա, դու արարիչ, սիրո, ուժի… Արարողության մյուս կազմակերպիչներն էին արորդիների ուխտը, հայ արիական միաբանությունը, Գառնիի մշակույթի պալատը, հանուն հայրենիքի հասարակական կազմակերպությունը։ Իմ ցանկությունը ամփոփող է, ինչպես յուրաքանչյուր հայը։ Ես դա բացատրում եմ հետևյալ կերպ, քանի որ տեխնիկական կրթությունն եմ, ֆիզիկայի մեջ կա, ասենք, եթե զսպանակը սեղմում են, դրա մեջ բնական ուժ, պոտենցիալ էներգիա կոչվում, հետ վերադառնալու։ Մենք այսօր սեղմված տեսակն ենք, մեր ցանկությունն է նա հետ վերադառնանք, մեր ընդլայնվենք, ամբողջական Հայաստանը տեսնել հայի իշխանությամբ, դա է իմ ցանկությունը։ Ցանկացած տոն, ցանկացած ելույթ, ցանկացած ավարտվեր այդ հավատով, այդ մաղթանքով ամբողջական Հայաստանը տեսնել մեր օրոք։ Մի բան նկատելի է, որ տարեստարի նման միջոցառումների մասնակիցների թիվն ավելանում է։ Ակնհայտ է նաև, որ գնալով շատերն են հասկանում, որ Վահագնը, Անահիտը, Հայրարան այսօր 3, ոչ էլ 3 չնախորդ օրը հորինված հեքիաթներ չեն։ Հազարամյակներ առաջ դեռևս նրանց ոգեկոչելով է հայը զենք բարձրացրել ու պաշտպանել հողը հայոց։ Ու ամենգարուն, երբ երկնքի ու երկրի երկունքից ծնվել է Վահագնը, զարթնել է ոչ միայն հայոց բնաշխարը, այլև ինքը, մարդը, հայը, Գարունը, արթնացիր հայ մարդ։ Գարունը եկավ մարտի 21-ին առավոտյան ժամը 4:07 րոպեին։ Գարունը տիեզերական պարբերականության արտահայտությունն է, բնության վերանորոգման, ինքնակերտման, զարթոնքի, սիրելու ու սիրվելու շրջան։ Ուրեմն ասենք, բարև Գարուն։